բոլոր թիմերի հետ միավորները հաշվելու են, իսկ կան խմբեր, որտեղ 6 թիմ է եւ վերջին տեղ զբաղեցած թիմի հետ միավորները չեն հաշվելու, այնպես որ Անդորայի հավաքականի հետ խաղը հաշվարկային է մեզ համար եւ շատ կարեւոր։ Եվ միայն բոլոր խաղերում հաղթանակների դեպքում Հայաստանի հավաքականը հավանաբար իհարկե պետք է դեռ սպասել մյուս խմբերում ինչ կլինի, բայց այս պահի դրությամբ բոլոր խմբերում իրավիճակը թելադրում է հենց դա, որ Հայաստանի հավաքականը միայն հաղթանակների դեպքում կարող է լավագույն երկրորդների քառյակում հայտնվել։ Այնպես որ Սանչես թիմի գլխավոր մարզիչը Խուստո Ռուիսը, նախկինում Անդորայի հավաքականի ֆուտբոլիստ, շատ վաղուց չէ որ ավարտել է կարիերան Խուստո Ռուիսը, եւ այստեղ առաջին հարվածը դարպասապա Դանիել Վինարդելը հետ է մղում գնդակ, ես նույնիսկ ձեզ չհասցրեցի ծանոթացնել այնը, չեմ կարծում որ այստեղ կա 9 մետր եւ Երիգային իրավաց է ցույց տալիս մրցավարին, բայց մրցավարը այդպես չի կարծում, պատը մոտենում է հարված դարպասին եւ հաշիվը բացված է Արտակ Եդիգարյանը իրեն բնորոշ շարվածներից կատարեց, այդքան էլ ուժեղ չէր, բայց ավելի շատ դիպուկության վրա եւ դարպասաձողից հետ եկած գնդակին, տեսեք հիմա կրկնապատկերը, դարպասաձողից հետո գնդակը չհայտնվեց դարպասում, անդրադարձավ գծի վրա եւ Արտակ Եդիգարյանը Աղբաշյանն է միանում հարված եւ տեսնենք այստեղ մեծ դժվարությամբ դարպասապա հետ է մղում գնդակը, բայց այն Անդորան է գնդակով, խլում են Ադամ Սմիթից գնդակը եւ այստեղ վտանգավոր պայ Հովանիսյան, հարված դարպասին եւ աննշան շեղությամբ գնդակը դուրս է գալիս, այնը բավական վտանգավոր եւ նշեմ եւս մեկ անգամ խորքից այնտեղ հնարավոր է վտանգ, այստեղ այսպես խաղարկեցին եւ գնդակը հայտնվում է ցանցում, շատ անսպասելի ու անակնկալ եւ տհաճ իրադարձություն մեր թիմի համար, Ադամ Սմիթը առաջին փորձից հետո չկարողացավ, որովհետեւ մեր թիմի ֆուտբոլիստները փակեցին հարվածը եւ երկրորդ փորձից նա չխանգարեցին նրան եւ Ադամ Սմիթը գոլի հեղինակ դարձավ, սա իհարկե իրադարձություն է, շատ մեծ իրադարձություն Անդորայի համար, հենց այս պայի համար դա ուղղակի հենց այնպես նշենք եւ առաջ անցնենք, հուսանք այս ստանդարտը մեր թիմը հաջող է խարգելու, Վարազդատարոյանին էին մեզ հիմա ցույց տալիս, ով Տուգանային հրապարակում է բնականաբար, փոխանցում եւ գոլ, եւ տեսեք ով է գոլի հեղինակ դառնում, հենց Ոսկանյաններից մեկը, Տարոն Ոսկանյանը, կենտրոնական պաշտպանը մեզ Հարոյանին էին ցույց տալիս, բայց նրա խաղընկերը միացավ գրոին եւ շատ կարեւոր է որ մեր թիմը շատ արագ առաջ անցավ հաշվի մեջ, տեսեք փոխանցում Տուգանային հրապարակ, այստեղ Մալլաքյանը փոխանցում կատարեց, կասեցնում է մինչև դարպասը, բայց հարվածելու է Եդիգարյան, այո հարվածում է եւ բավական վտանգավոր էր, ստիպեց, տպագունները շարունակում են աջակցել իրենց թիմին, այստեղ լավ փոխանցում է եւ ինչ կլինի, հարված եւ կարծում եմ բավական փոխանցում Տուգանային հրապարակ, հարված դարպասին եւ շաղեր այնտեղ բոլորը ցատկեցին, ուղղակի որոշակիորեն իներտ էին գործում մեր ֆուտբոլիստները, տեմպը չէին արագացնում այն ժամանակ, երբ կարող էին դա անել եւ որպես արդյունք ընդամենը 2-1 նվազագույն առավելություն, չնայած 85%-ը մոտավորապես ժամանակի մեր թիմներ գնդակով, տեսնենք ինչպես երկրորդ խաղակեսը կլինի, իհարկե սպասում ենք, ակնկալում ենք որ Հայաստանի հավաքականը գոլեր կխփի անպայման, որովհետև բնական է, չնայած 3 միավորը մնում է 3 միավոր, բայց այս հաշվով չի, եւ հենց մեկնարկից մեր հավաքականը գոլի հեղինակ է դառնում, շատ արագ եւ շատ հաճելի ամեն ինչ մեկնարկեց, ինչպես եւ առաջին խաղակեսի սկզբում Հովանիսյանը փոխանցում է կատարում Արտակ Եդիգարյանին եւ վերջինս
գոլի հեղինակ դառնում։ Այ այսպես պատ փոքր ավելի մոտ է եւ սպասում ենք անամբեր 53-րդ րոպեն է, հարված դարպասին եւ այս անգամ ոչ թե բարձր, այլ շարունակի ակտիվ գրոհել եւ գոլեր հեղինակել այստեղ փոխանցում եւ սա գոլ չէր ցանցի ինձ մրցակցին, այո, առաջ է շարժվում, կարելի է հարվածել, փակում են հարվածի ճանապարհը, հիմա Պապիկյանն է գնդակով, լավ տեսավ եզրից միացող ֆուտբոլիստին եւ կարելի է սա իհարկե շատ զարմանալի է, որ գնդակը չի այդվում եւ կարծում եմ լուրջ խնդիր մեր թիմի։ Աղբաշյանն է միանում գրոհին, լավ խաղարկեցին գնդակը եւ գնդակը արդեն ցանցում Աղվան Պապիկյանի փոխանցումից, վերջի վերջո Համո Հովանիսյանը խփում է 4-րդ գնդակը, 4-1, այստեղ շատ դանդաղ էր կարծես փոխանցում, բայց պաշտպանները չասան եւ Հովանիսյանը կազմակերպելականի ֆուտբոլիստները, Հովանես Համբարձումյանն էր հարված կատարում եւ վերջ, այո, վերջին հարվածն էր, Հայաստանի հավաքականը, երիտասարդական հավաքականը 4-1 հաշվով հաղթում է Անդորային, մենք էլ ավարտում ենք մեր հերարցակումը Անդրապետական ստադիոնից, հերարցակման հանդիպան, հերարցակման ռեժիսորներն էին